Արյալ ազերն եւ աղին եւ դվյալի աչնադամա եւ ասե ադամ այս այժմ ոսկերոս կերածի մոց եւ մարմինի մարմնոյի մոլ սա կոչեսի գին սի արնեյուր մե առավ վասն այս օրիկ թող ծայրը սար եւ զմարյուր եւ երդից ես էդ գնոչ շիրո եւ իղիցին երգորդյան իմ արմին արդ սուրաստվածության մարդին մեկնեսել Certo!